Դիպանյայոց թեմի առաջնորդ Սրբազան հայր ներգայացիչ նորին սրբոցություն դերդեր արամ առաջին վեհապար հայրապետին Կերաբայծար դեր պատրիարքական փոխանորդ հայ կաթողիկե Դիպանյայոց վերապատվելի ներգայացիչ հայ ավետարանական համայնքի Հայաստանի Հանրապետության արքելի դեսպան եւ դեսպանատան անձնակազմ Հոյտաբյուրոյի ներկայացուցիչ եւ բյուրոյի ընկերներ, ներկա եւ նախկին նախարարներ եւ երեսփոխաններ, Մեծիդան Անգլիկյան Կաթողիկոսության ազգային կենտրոնական վարչության ադենաբեդ եւ անդամներ, Հոմի Հոմենեցմենի համազգայինի կենտրոնական վարչության ադենաբեդներ եւ անդամներ, Հայաբանտաշակության Հայաստանի Արցախի եւ Սփյուռքի գարյուցներու ներկայացուցիչներ, Ստահոգեն եւ Ռակ կուսակցության ներկայացուցիչ ընկերներ, Հոպենտմենի ներկայացուցիչներ, քաղաքապետներ, Պետական առաջին կարգի դրոններ, Դիպանի Թեմի ազգային վարչության եւ ազգային երեսփոխական ժողովի ադենաբեդներ եւ անդամներ, քաղաքապետության հայ անդամներ եւ թագավետներ, կրթական մշակներ, դնորեններ, ուսուցիչներ, մտավորականներ, միության ներկայացուցիչներ, բարերարներ, նահատակ հերոսներու ընտանեկան բարեկաներ, ընկերուհիներ, Ընկերներ, դաշնակցության նեցուկ կանքնող երիտասարդության հավատարիմ համագիրներ, բադանիներ, երիտասարդներ, Հայաբաղան դաշնակցության 132-րդ ամյակի այս ծորագդարությունը Գկադարվի մեր ժողովրդի վերջին 100-ամյա պատմության ամենաճգնաժամային մեկ հանգրվանին։ Առանց բարերը ձամձմելու եւ առանց կեղծիքի ասենք, հանձնվեցավ Արցախը, վտանգված է Հայաստանի գոյությունը, Վտանգված են միջին արևելքի քաղաքները, հողմահար եղած է Լիբանանը, հատուկ չանք կտապի գացինահարելու Հայաստան, Արցախ, Սփյուռք երամիասությունը, հիասթափության ամբերը տարածված են ամենուրեք, հայը, հայ պահելու տասնամյակներու ջիքերը գպախին օդարացումի, արժեքներու եւ ավանդություններու քանդումի, խորտ մոտեցումներու, դեսագետներու, դրսևորումներու եւ գասկածելի թափանցումներու։ Մինչ մեր թշնամին Թուրքիան ոգի իբրին ամենօրյա գշրույթով, ձրակրված ձևով եւ փծախնդիր գործածությամբ գշարունակ է իրականացնել համատուրանական իր ծրագիրը եւ հայաչինչ իր մոլուցքը, մենք գշարունակ ենք կերադասել անհատական քակատներ բարձրանալու մեր հևքը, գահարված ենք հավաքականը, հանուն գերծ իրադեսության կամ քաղաքական իրաբաշխության ապազգային թիրքորոշումներով Զիջում է զիջում գնահանչենք առանց իսկ մտածելու, որ ավարտը անխուսափելի անձնադրությունն է եւ բազմահազար նահատակներով գերդված ազատ Հայաստանի թրկացումը անվերադարձ կորուստն ու հայկականության խորտակումը։ Ու մինչ Թուրքիան ամենօրյա հևքով Արցախեն ու Հայաստանեն անդին
ոչմեկ չի քանայե արապական երկիրներեն եվրոպա հարավային տեղյուսային ամերիկա ավստրալիա ասիական ցամաքամաս թե աֆրիկյան երկիրներ դարածված իր սփյուռքը գազագերբելու ֆինանսավորելու յուրաքանչյուր թրքական համախմբում Թուրքիո տարածքային շրջան եւ քերակույր շահ նկատելու մենք ծերնածալ նստած արավելակույն բարակային ամոթխած հագաստեցությամբ կդիտենք սպիրկը կբարակդենք կմաստադենք քակատներ կպնդրենք քակատաժողովներ կգազմագերբենք շոու բիզնեսը կշարունակենք գարձելով դա այդպես կրտան քրավը շահիլ ու բահել հավաքականություն ըլլալու մեր քոյությունը այո աներկփայորեն խոր ընդուզումով ցասումով ցավով խոր մտահոգությամբ կրեսենք այս իրավիճակը եւ կնախատեսենք ներգայի գացութերեն ավելի վտանգավոր հանքրվան թևագոխել ու բիդի շարունակենք դվայդիլ վտանգավոր գացություններու մեջ ագրադես միդլանք աննախադեսելի գործընթացներու եւ հավաքաբար բիդի բարդվինք եթե երբեք գործընծնենք հույսը դգարանանք մեր հավատքի մեջ դացրինք հպարտանալ հայու մեր ինքնությամբ ու մորնանք հայու փասուգը Գանկի խիզախությունը ու դշտամին այդ արջագադելու արհավական մեր հայյան ավանդը Տաշակցության դոնն է այսօր ու եթե երբեք սովորենք Տաշակցության օրը հաշվետության առիթ նկատել ու հաշիվ տալ մեր ժողովրդին խոսիլ անցող ժամանակին կատարված աշխատանքի մասին Միաժամանակ սակայն ավելին օրն է վերահսկաստացման, վերապրնցկումի, ցավեն, ընկճվածութենեն, հիասապութենեն ու հուսախապ վիճակեն դուրս ելնելու, որպեսի գարենանք վեհորեն ապրիլ, բարձրանալ քետնակարշ կյանքեն, Դեսելով իրականություններն ու մեր շրջապատող պայմանները համապատասխան սրբակրումներով հարաճընթանալ դարձյալ մեկ ու միակ տեսլականի ամբողջական Հայաստանի ու ամբողջական հայության քաղաքարին շուրջ համախմբվելու մեր հոգին բարդությունը թոտապելու եւ հբար ու մարդունակ հայու գերբարը վերագերդելու համար Հայաբոգան Տաշակցության Լիպանի ընտանիքը ու Լիպանի հայրությունը այսօր գտոնե Տաշակցության 132-րդ տարեդարձը ու Լիպանանի մեջ Տաշակցության հիմնադրության 120-ամյակը դարձյալ ոչ սովորական պայմաններում մեջ անբացատրելի Եվ անընդունելի են այն քաղաքական, ընկերային, ելևմտատնտեսական ու գենցաղային պայմանները, որոնց մեջ կապրին լիբանանցի քաղաքացին ու մեր ժողովուրդը։ Դարիներու թավալումով գուտակված սխալները, բաց թողումները, փտածությունը, պետական քանցի շահագործումը, դասակարգային խրաբատի խորացումը Մենաշնորները համայնքային ծրության շահակորձումը երկիրը հասցուցին այս կացության Լիբանանով շահակրկրված պետություններ եւ անոնց շրջանային գործակատարներ հագարակ փազում փորձելու երբ չգրցան քանդել լիբանանցի ժողովրդին դիմադրականությունը դիմեցին
Papuk Kakaganuchyan Vastijan apar Khorabesusum nasilvat zrakrov yev hedevogakan ptsakhntir kaylerov harvadetsin Lipanantsin u Lipanantsi hay khakakatsin aroria thuin srsketsin anor mtki mech stergatsutsin anor hokin zrgetsin zan nuynis azat shnchelu gareliutenen u verchabes zungi perin zayn vorbesi garenan iraganatsnel irents mezabedagan khakakanutyuna yev harvatsel entanrabes poker yev iravasurk zhogovurtneru azat u angakh kamki yev inknuruin timaketsi bahbanman bnagan iravunk pastoren Բոլորիս կողմից սպասված ու մերիս կողմից ցանկացված ժողովրդային ցասումը վիժեցավ ու ժողովրդին ցավը շահագործող գամզայն դարմանելու քարոշությամբ հանուն փոփոխության աթորա բահված դարեր սկսան աթորամարդի ու անմիապան գործունեության փոփոխության հույս անգամ իր սաղմի մեջ խեղդելով, որոմ սերմանվեցավ մեր հայկական մեր իրականության մեջ եւս սուտն ու գեղձիկը դարձան առօրյա հրետարակապանություն, իրականության ցնենքափոխումը վերածվեցավ այսպես ասած ազատ կարծիքի, հայոյանքը զրբարդությունը անվանարգումը, վարգապեգումը վերածվեցան ընդունված վարկակիցի։ Հայու և Լիպանանցի միջև վաղուց արդեն վերածված պատկանելիության երկվությունը վերարդատրվեցավ հրաբարագային ցևով բռնաթադելով հայուն պատկանելիությունը անդեղի պաշտոնականներով և անմագարտակ անփոխավարությամբ։ Իբր թե արդիականության և ներկային հետ քայլ բահելու նախանցախնդրությամբ հանուն ազատ կարծիքի և մարդու իրավունքներու մեր մեջ ներմուծվեցան ու կշարունակեն ներմուծվիլ հայկական արժեքներու խոդոր համեմատող այլ երևույթներ, որոնք պարզապես անուշով պատված թույն են մեր ժողովուրդը մոլորեցնելու մեր երիտասարդությունը իր բնական բարունագեն և միջավայրեն դուրս բերելու։ Ժողովուրդը հայ եկեղեցի են, հայ դպրոց են, հայ ակումբ են, հայկական ավանդներ են հերացնելու ու վերջապես մեզ բոլորս ստրկացնելու և մեր իսկական թադը հետապնդելու վճագամությունը քանդելու համար։ Կասկածելի քայլերով և բացառապար ոչ հայկական կողմերու օգուտ բերող միջոցներով հարվածելու համար հայությունը պայքար շղթայազերծվեցավ հայկական գուսակցություններուն թեմ։ Ձեր թեմ գարելի բոլոր միջոցներով անխնա և անմենորյա պայքար հարվածելու տաշակցությունը, որտև գիտեն, քաչ գիտեն, թե տաշակցությունը հարվածելով կհարվածեն Լիպանանի հայությունը, կհարվածեն միջին արևելքի հայությունը, կհարվածեն Սպիրկը և Սպիրկ Հայաստան միասնությունը։ Եվ հիմա հարց կտանք, թե ինչու այս բոլորը և ով է գլխավոր օգտվողը այս հարձակումներին, պետք է ճշտենք անունն ու հասցեն կամ հասցեները, թե հասկացողած շատ բարև։ Հագարակ մեր թեմ ծծված խոչընդոտներուն ու պայքարի բազմամիսի ձևերու պաստորեն սիրելի ժողովուրդ, մենք միասնապար հաղթեցինք, մինչպես մի ավելի զորավոր քաղաքական ուժեր և քաղաքական պատմական դեմքեր
դուրս մնացին խորտարանեն մենք բահեցինք մեր ներկայացությունը այո ցավալի է քվեարգոներու TV նվազումը ցավալի այն պատկերը որ փաստված է ոչ հայ տեխնացուներու քվեարգոներու TV-ը Շահագործելով ժողովրդին անմիջական ցավը հաջողեցան թերևս դեղմը էլեկտրականությունը շուրը նավահանգիստի բայթումը աղբը դրամադրային դակնաբը եւ նման օրինակալ հարցեր ավելի քերագշրող դարձնել քան համայնքը պահպանելու երբի անկախությունն ու միասնականությունը ամրապնդելու ժողովրդին դեպապար ծառայելու անոր գողքին կանգնելու հայկական ուրույն թիմակից գրանելու մեր վարկակիցը այո քնեցին գաշարեցին սդեցին փամփասեցին սուտը իրականության պես տարածեցին հսկայական գումարներ ձախսեցին ուշադ էր ձախեցին իրենց քվեն հավատացին մոլորեցան եւ ագամը թե ագամա գիտությամբ թե անգիտությամբ ժողովրդի զավակները իրար մեջ հերացնելու ծխտող ազգավնած քաղաքականության չղացքին չուր լեցուցին ու երբ հաղթեցինք դարձյալ մեր մոտ եկան զղջացին ընդունեցին սխալը իսկ մենք սիրելիներ չենք նեղվիր մեր ժողովուրդին այս ժողովրդին համար արույն թափած զգուշակցությունը եւ դեպապարանոր ծառայության նվիրված դաշակցությունը քվեյով չարժե որերի զավակները ոչ ալ քվեի համար կգադարե իր բարդականությունը մենք մեր ժողովրդին ծառայած ենք ու պիտի ծառայենք մենք պիտի շարունակենք զորակցիլ մեր ժողովրդին գարիկներուն ժողովուրդնալ բարդի գիտակցիլ ու չշահակործել այդ ծառայությունը արիտը դալ նվազ փախտավոր եւ ավելիով գարիք ունեցող հայրենակիցներուն մեզի համար զորակցությունն ու օժանդակությունը քաղաքական շահագործումի միտումով գործածվող զենքեր չեն այլ ռազմավարական ընդրանք ամուր բահելու մեր ժողովուրդը եւ լիբանանի հայությունը մենք պիտի շարունակենք մեզի վստահված գործ մեր ժողովրդին վստահությունը այնքան թանկ է այնքան արժեքավոր որ մենք չենք կքիր չարախոսության փամփասանքի սուտի եւ չարամնդության դիմաց գիտեք ինչ մինչև իսկ այս սրահին մեջ այս տոնագադարությունը գադարելու փամփասանք եղավ դե ավելի լավ չէ սրահին վարձքը ժողովրդին փաշնել բայց պիտի խոսին շոկեգարկը կկալե իր կյանքի կնով ժողովրդին ծառայելու երդումը գադարող դաշակցական մարդը չի վախնար անձնական վիրավորանքեն հայանքեն կամ վարգաբեկիչ արդահայտությունները դաշակցության 132-րդ այս տարեդարձին մեր գողքին են հոյտաբյուրոն հոմի հոմենտվերի եւ ավասկայինի մշակութային եւ գրթական գետոնական վարչությունները մեզ հետ են արցախեն հայաստան հարավային ամերիկա Հայաստանեն Միացյալ Նահանգներու Կանադա, Մոսկվայեն Իրան ու Միջին Արևելյան եւ Ձոցի երկիրներ, Եվրոպա եւ Ավստրալիա, մեր դաշնակցական գարուցերու ներգայացիչները, որոնք մեր դժվարին օրերուն անվերաբահ կերպով կանգնեցան Լիբանանի հայության գողքին։ Լիբանանի հայության անվերաբահ եւ մշտական նեցուկ կանգնեցավ մեր բոլորին սիրելի Արամ Վեհապար Այրաբեդը։ Որ առանց խտրության հասավ ու գշարունակ է հասցիլ բոլորին
Ահա անկամը եւս կուտանք փաստը, որ լիբարանն ու լիբանի հայությունը ոչ միայն առանցին չեն, այլ միաժամանակ կարևորագույն օղակներն մեկը համահայկական միասնության եւ համասկային դիմացության, ի խնդիր մեր ժողովրդի եւ Հայաստանի հավերժության։ Երախտաբարդ ենք բոլորին։ Այս վաղուց կխոնարհիմ հիշատակին առջև մեզ մեփաշված բոլոր այն ընկերներուն եւ համագիրներուն, որոնք ամուր պահեցին ավանդը եւ ամրացուցին մեզ։ Վարձքը գդար մեր երեց ընկերներուն, որոնք տարբեր ժամանակներուն հանցն արին դաշնակցության լիբանանի նավը խաղաղ նավահանգիստ հասցնելու։ Ու գոչ կուղեմ մեր երդասարտության, լիբանանի այ երդասարտության, մնացեք ամուր, մի վհադիկ, մի մոլորիկ, ամուր պահեցեք ձեր հավատքը, մեր ժողովուրդը գարիկ ունի ձեր հեպքին, ձեր աշխատանքին, ձեր պազուգին, մեր ժողովուրդը գարիկ ունի ձեր նորարար, բայց ազգայնաշունչ մտածումներուն, իմաստություն ունեցեք ճիշտ ուղին ընդրելու, հայն ու հայկականությունը ձեր գիզագետը դարձնելու, մեր ազգային հասարակական կյանքը ձեր գործատաշտը ընկալելու։ Դռները բաց են, մշակելի շատ բան կա, հողը դարածուն է, եկեք, աշխատեցեք, ապագան ձերն է։ Իսկ դաշնակցականի ընկերներուս, շնորհավոր ձեր տոնը, միասին զորավորենք, ընկերներենք վստահաբար դաշնակցության մեծ ընտանիքին զավակներ, միասապար ուխտած ենք ծառայել դաշնակցության ճամփով մեր ժողովրդին։ Դաշնակցականի մեր երդումը բարդավորեցնող է եւ մեր ուսերուն հավելյալ պատասխանատվություն տնող։ Ժողովուրդը գարիկ ունի մեզի, լիբանանը գարիկ ունի մեզի, հայրենիքը գարիկ ունի մեզի, ով որ քաչ է, ինչ կսպասե։ Ու վերջապես 132 տարեկան մեր կուսակցության ժառանգորդներս, այս տոնին գվերանորոգենք մեր ուխտը հավաքական ջիքով, հավաքական պայքարով, եսի ոտնագոխումով եւ մեր տեսլականի իրագործումը գիզագետ դարձնելով միասապար հաղթելու։ Այլ ելք չունինք, բարդավորենք շարունակել քոյութերական այս կրիվը եւս, պիտի չդկարանանք, պիտի չընգրկինք, պիտի հաղթենք, պիտի հաղթենք մեր ձևով, դաշնակցականի խիզախությամբ, դաշնակցականի ոճով եւ ոչ թե բարդության եւ հանցնածության դանով հաղթելու ենքի գեղձիկով։ Գեծ է դաշնակցությունը, գեծ է ամբողջական ու ողջ հայությունը։